Ես Վիրաբյան Նարինեն եմ։ Ես ձեզ կպատմեմ իմ անունի մասին։ Նարինե անունը նշանակում է լուսավոր։ Իմ անունը ընտրել է իմ հայրիկը, քանի որ տատիկիս անունը նույնպես Նարինե է։ Ես շատ եմ սիրում իմ անունը։ Եթե ես ընտրեի իմ անունը, կուզեի, որ լիներ Եվա։ Եվան առաջի աղջիկն է երկրի վրա։ Ցտեսություն։